Սահակյան. Երեք ոստիկանությունը բավական օգնեց, որ հանրային ոչը լսելի դառնա, որովհետև եթե ոստիկանությունը այդպեսի միջամտություն թույլ չտար, ամենայն հավանականությամբ այդ ոչի տրամադրության մասին այնքան էլ շատ մարդ չէր իմանա, իսկ ոստիկանության միջամտությունը օգնեց նրան, որ քաղաքացիները, ովքեր տնից էին հետևում իրադարձություններին, հասկանային, որ իրենք մենակ չեն, խոսքս են քաղաքացիների մասին, որոնք երբեմն մտահոգություն են ունենում, երբեմն իրենց թվում է, թե իրենք հասկանում են ճշմարտությունը, բայց իրենք միայնակ են։ Երեկվա որոշումը նաև մեկ այլ բան է ներկացնելու շատ շուտով, եթե իհարկե գործը հանրաքվեին հասնի, ես դեռ հույս ունեմ, որ գործը հանրաքվեին չի հասնի, որովհետև դա ուղեկցվել է սահմանադրության կոպիտ խախտումներով։ Քիչ անց դրա մասին կխոսեմ, բայց այս պահին նշեմ հետևյալը. Ստացվում է, որ մեր ազգային ժողովի մոտավորապես 80%-ը կողմ է մի նախագծի, որին սրանից ընդամենը երկու ամիս առաջ շատ լուրջ հարցումներով ոչ հայկական, այլ վրացական հասարակական կազմակերպության, հատուկ մասնագիտական կազմակերպության հարցումներով պարզվել էր, որ այս նախագծին ժողովրդի 81%-ը դեմ է, այսինքն ուղիղ հակառակն է ստացվում։ Ժողովուրդը, քաղաքացիները 81%-ով դեմ են այսպիսի փոփոխություններին, և դա տրամաբանական է, որովհետև ոչ մի ողջախոհ մարդ չի ասի՝ իմ իրավունքը ինձնից վերցրեք, տվեք ինչ-որ միջակայությունների, ավելի կոպիտ չեմ ուզում արտահայտվել։ Խոսքը վերաբերում է երկրի գլխավոր դեմքի ընտրությանը, այսօր Մոլդովայում ցույցեր են անում և պահանջում են վերականգնել երկրի առաջին դեմքին ընտրելու իրենց իրավունքը։ Հայաստանում հակառակն է կատարվում, 90-ական թվականներին մենք պայքարել ենք, որ ժողովրդի իրավունքները ընդլայնվեն, քաղաքացին ընտրություն կատարի, դա ԱԻՄ նախաձեռնությունն էր, ժողովրդի կողմից ընտրված նախագահ մոտավորապես 1 տարի անկախություն թերթի ճակատին գրվում էր այդ կարգախոսը, ինչպես նաև ազգային բանակ սահմանադրություն։ Մեզ մոտ հակառակն է տեղի ունենում, այսինքն ապացուցվեց նաև երեկվա քվեարկությամբ, որ մեր այս ազգային ժողովը, որը պիտի լինեի խորհրդարանների հիմնական առաքելությունից ելնելով, պիտի լիներ ժողովրդի գլխավոր ներկայացուցչական մարմինը, ոչ մի կապ չունի մեր ժողովրդի հետ։ Սա մի կարևոր բան է։ Այժմ խոսելով հակասահմանադրականության մասին, մենք բոլորս ականատեսնենք, ինչ-որ չափով նաև մասնակիցը հակասահմանադրական գործընթացի, ես չգիտեմ, հակասահմանադրական գործունեությունը կարելի է համարել նաև քրեական։ Իհարկե հակասահմանադրական գործունեությունը շատ ավելի մեծ հանցագործություն է, քան որևէ քրեական հանցագործություն, բայց հանցագործությունները պատասխանատվության են ենթարկվում, լուրջ հանցագործությունները քրեական օրենսդրությամբ։ Դրա համար, լինելով սահմանադրագետ, ես դեռևս այդ հարցի պատասխանը չունեմ, բայց ծրագրում եմ արդեն այս երկու օրվա ընթացքում դիմել Հանրապետության գլխավոր դատախազին, քրեական պատասխանատվության ենթարկելու հանձնաժողովի բոլոր անդամներին, որովհետև բարոյապես նրանք բոլորը հետո պատասխան տալու են, նաև Հանրապետության նախագահը, բայց խոսքը գնում է սահմանադրության կոպտագույն խախտման մասին։ Մի քիչ ավելի մանրամասն ասեք, ինչու են խախտում։ Սահմանադրության 27-րդ հոդվածի առաջին կետում ասված է, պետական բոլոր մարմինները պարտավոր են քաղաքացիների առաջարկներին պատշաճ պատասխան տալ։ Մենք պաշտոնապես դիմել ենք, ներկայացրել ենք սահմանադրության այլ ընտրանք, 2014 թվականից է դա սկսվում։ Այդ այլ ընտրանքը իրենք փորձել են անտեսել, արամարել, ստիպել ենք լրագրողների ներկայությամբ ևս մեկ անգամ դիմելով արձանագրել, որ կա այլ ընտրանքային նախագիծ, ի վերջո այդ հանձնաժողովի նախագահը Գագիկ Հարությունյանը հրապարակով հայտարարել է, որ ԱԻՄ-ը, մենք այդ ամենը արձանագրված ունենք և մամուլի հրապարակումներով, և տեսանկարահանումներով, ի վերջո ստիպված են եղել հաշվի նստել այն բանի հետ, որ կա այլ ընտրանքային նախագիծ, որին իրենք չեն պատասխանել, չեն քննարկել։ 2015 թվականի արդեն սեպտեմբերի մեր դիմումին ի պատասխան մեզ հրավիրել են հանդիպման, ներողություն, հուլիսի դիմումին, հանդիպումից փախել են բառի իսկական իմաստով, Հայաստանի երրորդ իշխանության ղեկավարը առանց համաչելու ուղակի փախավ։ Հետո հերակա կարգով ներողություն խնդրեցին, որ իրենք այդ օրվա իրենցից նշանակած ժամադրությանը չեն մասնակցում, պայմանավորվեցին, որ մեկ շաբաթ հետո կհանդիպեն, որպեսզի մասնագետների հետ քննարկեն մեր ներկայացրած առաջարկը, և հետո դա էլ տեղի չունեցավ։
Այսինքն սահմանադրությունը պահանջում է, ոչ թե օրենքը, այլ ուղղակի սահմանադրությունը պահանջում է, դու պիտի արձագանքես քաղաքացու դիմումին, պետական մարմին։ Այս տվյալ դեպքում խոսքը չի վերաբերում շարքային անհատական հարցի, վերաբերում է սահմանադրությանը։ Մենք պաշտոնապես դիմել ենք, դիմել է Հայաստանի ամենահին կազմակերպությունը, կարող եմ ասել նաև սահմանադրության հարցում առաջինը հանդիսացող կազմակերպությունը, դե այդ որակական գնահատականները այստեղ ամենևին կարևոր չեն, փաստ է, որ խախտելով սահմանադրությունը իրենք չեն արձագանքել։ Քրեական պատասխանատվությունը ենթակա դառնում սահմանադրությունը խախտելու համար նաև Հանրապետության նախագահը։ Եթե մենք երեք ազգային ժողովին ուղերձներ փոխանցեցինք, որով նախազգուշացնում ենք այս երևույթի մասին, ազգային ժողովի պատգամավորները կարող են ասել, գիտեք, մենք ժամանակ չունեինք, մեզ առավոտյան տվեցին, մենք պիտի քվեարկեինք, չենք էլ հասցրել կարդալ։ Այսինքն իրենց նկատմամբ պատասխանատվության մասին խոսելը մի քիչ կարող է տեղին չթվալ, բայց Հանրապետության նախագահին մենք մի դիմում տվեցինք, չպատասխանեց, դիմում տվեցինք երևույթի մասին, տվեցինք երկրորդ դիմումը, և ես դա հատուկ եմ անում, որպեսզի փաթեթ պատրաստվի։ Երկրորդ դիմումին նույնպես դեռևս չի պատասխանել, և այս ամենը մեզ իրավունք է տալիս այսօր խոսել արդեն պատասխանատվության կանչելու մասին։ Զուգահեռաբար հանրությունը իրավունք է ստանում, մեր ողջ հանրությունը իրավունք է ստանում ոտքի կանգնելու, ոչ թե ոչ ասելու սահմանադրության այս տարբերակին, այլ ոչ ասելու ընդհանրապես այս գործընթացին։ Հանրաքվեն չի պիտի լինի, որովհետև դա ապօրինի հանրաքվե է, որովհետև եղել է այլ ընտրանք, պաշտոնապես ներկայացված, որը չի քննարկվել, եղել է պաշտոնական դիմում, որի պատասխանը չի եղել, դիմումը վերաբերել է սահմանադրությանը, և սահմանադրությունը քննարկվել է առանց այդ պաշտոնապես մի քանի անգամ ներկայացված դիմումի քննարկման։ Հանրապետության նախագահը նույնպես սահմանադրության հոդված է խախտում, նա բացի նրանից, որ պարտավոր է որպես պետական մարմնի ներկայացուցիչ պատասխանել մեր շատ հիմնավոր բողոքին, նա պարտավոր է նաև հսկել սահմանադրության կատարմանը, այսինքն նրա վրա երկու խախտում կա այս պահի դրությամբ։ Բոլոր նրանք, ովքեր խոսում են ոչ ասելու մասին, պիտի հասկանան, կա մի շատ պարզ զիրողություն, ոչը հանրաքվեի անբաժանելի մասն է։ Եթե դու ասում ես, ես գնալու եմ և ոչ ասեմ, է շատ բարի, հանրաքվեում նախատեսված է, քվեաթերթիկի վրա պիտի լինի այո և ոչ, դու գնում ես մասնակցելու այս խուժան գործընթացին։ Դրա համար մենք բոլոր նրանց, ովքեր լուրջ են տրամադրված, ովքեր բազմակուսակցական դարձած կագեբեի ցանցում չեն, գիտեք չէ, առաջ մեր գործը հեշտ էր, որևէ կասկածելի բան նկատում ենք, այն թվերին եմ ասում, ասում ենք դու չեք իստես, նա միանգամից քաշվում էր մի կողմ, բացահայտվեց, հիմա դու ասում ես դու չեք իստես, ինքը կարող ասել ես ինչ կուսակցության անդամ եմ, մյուսը ես ես ինչ, բայց մենք էլ ախր հասկանում ենք, չէ, հին ճանապարհ անցած մարդիկ ենք, առաջ կագեբեն միակ կուսակցական էր, կոմունիստական, հիմա կագեբեն բազմակուսակցական է, լիքը, ինչքան որ Հայաստանում կուսակցություններ կան, կարող ենք հանգիստ խոսել դրա մասին, սիրով, իհարկե։ Եթե լրագրողները այս պահին ունեն հարցեր խնդրեմ, եթե չէ ես ասես հետևյալն, երկու հարց ունեմ։ Առաջինը դուք ասացիք, որ հանրաքվեին այս գործընթացը չի հասնի, ինչու եք այդպես կարծում։ Ուրեմն այն ամեն ինչ ներկայացրեցի, դրանից գալիս է հետևյալ հետևությունը։ Երկու ճակատ կա այսօր, ծրագրվում է երրորդի ստեղծումը, ես դա վտանգավոր չեմ համարում, որովհետև եթե ճակատը մեկը չէ, այլ երկուսն է, ուրեմն կարող է նաև երրորդն ու չորրորդը լինել, դրանք ի վերջո շատ հարցերում ընդհանրություններ ունեն, պարտադիր չէ միասին աշխատեն, ուրեմն այս ճակատների հիմնական նպատակն է նախապատրաստել ժողովրդին հանրաքվեի ժամանակ ոչ ասելու համար, դա վերջին մարտն է։ Ես կարծում եմ, որ շատ արագ նաև այսօրվա այս ասուլիսի օգնությամբ առողջ մտածող մարդիկ կրկնում են բազմակուսակցական կագեբեի, կագեբե պայմանական անուն է, բազմակուսակցական հայ ժողովրդի թշնամիների ծուղակում չհայտնված մարդիկ կհասկանան, որ ոչ թե պետք է գնալ հանրաքվեի ոչ ասել, այլ այսօր պետք է ոտքի կանգնել ու ասել ոչ այդ ամբողջ գործընթացին։ Դուք ասում եք ինչ կարելի է անել, ինչ պետք է արվի, բայց դուք ասում եք հանրաքվեի չի հասնի։ Եվ այդ անելու դեպքում, իսկ քանի որ մենք երկու ճակատի անդամ ենք, եթե յով է պայմանավորված, թե ինչ որ արդեն գործընթացներ ունենք, որ կան այդ գործընթացներ ուզում եմ պատրաստել, ես երբեք գործընթացների չեմ սպասել, իմ ամբողջ կյանքում ես, չնայած ինչ շատ հաճախ ասում են կանխատեսող, չէ, ես փորձում եմ ոչ թե կանխատեսել, այլ նախատեսել, ես նախատեսում եմ առաջիկա մի քանի օրերի ընթացքում, եթե կհասցնենք, և հարցը նրան է կապված այն բանի հետ, որ պիտի համաձայնեցնենք
մյուս քաղաքական ուժերի հետ։ Քանի դեռ նախագահը որոշում չի ընդունել, ես այստեղ հանրակրվեի մասին օրենքից առանձնացրել եմ։ Նախագահը կարող է շատ գժական տարբերակով գնալու դեպքում մի շաբաթվա ընթացքում օրը հայտարարել, չափավոր գժականով գնալու դեպքում 21 օրվա ընթացքում։ Այդ 21 օրվա ընթացքում մենք կարող ենք նախագահին նախադգուշացնել, որ ինքը ապօրինի գործընթաց է, ինչպես ասում են, սանկցիավորելու, ապօրինի գործընթաց է հրամանագրելու։ Եթե նույնիսկ 500 հոգի հավաքվի նախագահի նստավայրի դիմաց և ասի, հանցավոր ճանապարհով որտեգրված այս բարեփոխումները չակերտավոր, չպետք է դրվեն հանրակրվեի, դնելու դեպքում դու դառնում ես քրեական հանցագործ, նախագահ կարող է մտածել, դա կանխելու մեկ ճանապարհ, դրան հաջորդելու է կենտրոնական ընտրական հանձնաժողովը, պիտի հատուկ հանձնաժողով ստեղծվի, չէ՞, այդ հանձնաժողովի դիմաց անդամի մեջ ցույցեր եւ նաեւ համաշխարհային հանրության ուշադրությունը հրավիրել երևույթի վրա։ Ամենակարևոր գործոնը ինչը ինչին է հակադրվում, բացարձակ ժողովրդավարության գաղափարը, որը մեր բոլորի համար ռազմավարական նշանակություն ունի հայերիս համար, մենք դառնում ենք աշխարհի թիվ 1 ժողովրդավարական պետությունը, տասնամյակների ընթացքում մշակված, հղկված այդ գաղափարին հակադրում են մի տարբերակ, որը իսկապես առաջադիմական է, բայց միապետությունների համեմատությամբ։ Խորհրդարանական պետությունները ստեղծվել են այն պայմաններում, երբ եղել են միապետություններ, նախնական փուլում դա եղել է սահմանադրական միապետություն։ Իհարկե առաջադիմական է միապետության համատությամբ, բայց դրանից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգների օրինակով ստեղծվեց նախագահական համակարգը, որտեղ ժողովուրդը ոչ միայն օրենսդիր մարմին է ընտրում, այլ ընտրում է նաև գործադիրին, մասնակցում է նաև դատական իշխանության ձևավորմանը։ Հիմա մենք ինչ որ բան ունենք, որը ավելի առաջադիմական է, քան խորհրդարանականը, հետ են տանում։ Բայց բացարձակ ժողովրդավարության մեր առաջարկած մոդելը, որը երբեք որևէ առարկության չի արժանացել, արդեն 10 տարի շրջանառության մեջ է, եւ Հայաստանում նաեւ միջազգայինորեն ամերիկյան մասնագետները դա օգտագործել են, ես ինքս ականատես եմ եղել, թե ինչպես են նրանք հաշվում ժողովրդավարության մակարդակը տարբեր երկրներում։ Ի դեպ ասեմ, որ այն ժամանակ Հայաստանի ժողովրդավարության մակարդակը մոտավորապես 20 էր հաշվում, Ամերիկայինը 70, իսկ Արգենտինայինը 75։ Հիմա այս փոփոխություններից հետո Հայաստանին է դառնալու 10%-ից պակաս։ Ուրեմն այս ամենը, երբ իրար հետ համադրած ներկայացնում ենք, իսկ ինչի են վախենում քննարկումից։ Վախենում են, որտեղ պիտի շատ ակնհայտ դառնար, որ այստեղ լույսն է, այստեղ խավարը։ Եթե ԱԻՄ-ի առաջարկած տարբերակը քննարկվեր, շատ պարզ պիտի դառնար, որ սա խուլիգանություն է։ ԱԻՄ-ը տալիս է մի բան, որի արդյունքում քաղաքացին երկրի տերն է դառնում, իրենք ներկայացնում են մի բան, որ քաղաքացին ոչնչանում է, խուժաններով բավական չի, հավաքվել են, իրենք իրենց օրենքներն են մեզ պարտադրում, դեռ ասում են ժողովուրդին, որ ձևականորեն նախագահ էիք ընտրում, էդ էլ մի ընտրեք, մենք խուլիգան տղերքով, միջակայություններով լավագույն դեպքում կընտրենք ձեր համար նախագահ, ինչ ուզենք կանենք։ Այնպես որ մենք հաղթական ենք, եթե այս անգամ էլ, ինչպես 90 թվականին ինձ լսեցին ու եկան անկախություն հանրակրվեի ճանապարհով գաղափարին, եթե այս անգամ էլ մեր մտածող մարդիկ կանգնեն կողքից, հարց չկա, իսկ իհարկե ես եթեով եմ ասում, բայց ես հավատում եմ առողջ բանականությանը, դրա համար վստահ եմ, որ մենք թույլ չենք տա, որ սա հասնի հանրակրվեի։ Շատ բարի, դուք բազմաթիվ անգամ շեշտում եք, մենք թույլ չենք տա, մենք կանենք, մենք, ովքեր են այդ մենք։ Մենքը, ես քիչ առաջ ասացի, նկատում եմ առողջ բանականություն ունեցող հայ մարդիկ, որոնք ինչպես 90 թվականից սկսած կանգնեցին իմ կողքին, ես երեկվայում ուղերձում շատ որոշակի ասում եմ, ձեր հայրերը դիմելով պատգամավորներին, ժամանակին նույնպես ինձ դեմ էին, 87-88 թվականին նրանք ասում են ինչ անկախություն, բայց ընդամենը 1-2 տարվա ընթացքում հասկացան, որ չէ, անկախությունը շատ կարևոր բան է, սրանց հայրերը ժամանակին կանգնել են իմ կողքին և մենք ունեցել ենք գոնե իրավաբանորեն անկախ Հայաստան, հիմա այսօր եթե կանգնեն մեր կողքին, նաև իմ կողքին, որովհետև ես ինչ որ ունեմ դրական, գիտեք ինչի մասին է խոսքը, եթե ես խոսեի իմ անձնական ակնկալիքների մասին, օրինակի համար, ուզում եմ նախագահ դառնալ, այդ պահին ես մի քիչ կարող էի խոցելի լինել տարբեր տեսակի ստահակների համար, չնայած իմ ընկեր Վացլավ Հավելը նախագահ դարձավ ու ոչ ոք դա չհամարեց տարօրինակ բան, բայց այս դեպքում ես խոսում եմ քաղաքացուն երկրի տերը դարձնելու մասին, այդպիսի մոդել է տրված, մոդել, որի օգնությամբ, տեսեք, ընտրությունները պիտի լինեն 2 տարին մեկ, ընկաշարտ տվող, ընտրակաշարտ տվող ասում է, ես ի՞նչ արեց Հայրիկյանը մեր գլխին, այ ախպեր ջան, 5 տարին մեկ տալիս էինք, հիմա 10 տարին մեկ ենք տալու, այդ նույն հարաբերակցությամբ, նկատուն եմ, ես մարդը դարձում է 2 տարին մեկ, մեր գործերը փչացրեց, բայց քաղաքացին էլ տերն է դառնում, եւ ուրիշ շատ այդպիսի հանգամանքներ կան։ Դուք ասեցիք, մենք դեռ պետք է ձևավորվի այդ մենքը, բայց կան քաղաքացիական շարժումներ, կան տարբեր շարժումներ, որոնք ընդդիմանում են, արդյոք դրանք զուգահեռ շարժումներ են, թե դրանք մի հունով ընթանալու
Ընդհանրապես ամեն ինչ հաջող կարող է լինել, եթե այդ ամենը համատեղվեն եւ համատեղվեն առանց հավակնությունների, բայց որպեսզի մենք նպաստենք այդ միասնության կայացմանը, մենք կանք եւ ոչինչ ճակատում, նաեւ նախաձեռնողն ենք հանրային փրկության ճակատի։ Հանրային փրկության ճակատը ձևավորվեց մեր կազմակերպած հրապարակային քննարկումից հետո։ Այսօր մենք ասելով ես նկատի ունեմ, ներառում եմ եւ ժառանգությանը, եւ ժողովրդավարական հայրենիքին, եւ ՀԱԿ-ին, եւ հիմնադիր խորհրդարանին եւ ոտքի Հայաստան շարժմանը, բոլոր նրանց, ովքեր համախմբված են այդ երկու ճակատներում, ես այդ բոլորին նկատի ունեմ մենք, երբ ասում եմ մենք, նրանց նկատի ունեմ, բայց միաժամանակ շատ լավ գիտեմ, որ տրոյական ձիեր կարող են լինել այդ բազմակուսակցական ԿԳԲ-ը, որ ասում եմ, օրինակ այսօր մենք խոսում ենք սահմանադրության մասին, ուրիշ որոշ մարդիկ իբրև թե ավելի լուրջ բանի մասին են խոսում, ասում են իշխանապողություն է պետք։ Այս համանդրական փոփոխությունների մեր այլ ընտրանքային տարբերակը ամենաբարձր մակարդակի իշխանապողությունն էր եւ է։ Շատ բարեկ։ Ինչ պետք է շեղել մարդկանց, դա ասած։ Պարոն Հարիկյանը իրեն տեսնում է որպես այս շարժման, այսպես առաջնորդ լիդերը։ Չէ, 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 բացարձակապես։ Ես գիտեմ, որ տեսականորեն ես արել եմ գործ, որը պիտի անեի։ Այո, այդ տեսական գործը իսկապես առաջանցիկ է։ Դե ես դրանով ապրել եմ 76 թվականին առաջին անգամ եմ գրել եւ անկեղծ ասեմ, ես զարմանում եմ, եթե ես ուրիշ որևէ մեկի կողմ մեկի գրածը կարդայի, կասեի, սա այսինչ ոչ թե հանճար է, այսինչ սուպեր հանճար է։ Ես 27 տարեկան հասակում գրել եմ Հայաստանի անկախության հանրաքվեից հետո, այդ փաստաթուղթը եղել է մեր ծրագրային փաստաթուղթը, աշխարհի 24 լեզուներով թարգմանվել է, այնտեղ գրում եմ, անկախության հանրաքվեից հետո Հայաստանի առաջին գործը պիտի լինի, առաջին գործերից մեկը, սահմանադիր ժողովի միջոցով առաջ ժամանակավոր սահմանադրության ընդունումը։ Դուք հասկանում եք, ես ինչն եմ համարում հանճարեղ։ Ես մինչև հիմա չեմ կարողանում հասկանալ, այդ ես որտեղից դա կռայացի, դա իմը չի, դրա համար ինձ չեմ վերագրում։ Ես չէի կարող հասկանալ, որ առաջին սահմանադրությունը այդ փոփոխությունների իրավիճակում պիտի լինի իսկապես ժամանակավոր, բայց դա նախատեսված եղել, ուրեմն այն ժամանակներից ես դա նախատեսել եմ։ Ինձնից անկախ հրեշտակների ներշնչումով, մեր նախնիների ներշնչումով չեմ կարող ասել, բայց ես դա տեսել եմ, Աստված ինձ դա տվել է, որպես ես ետամ իմ ժողովրդին։ Հիմա էլ այդ բացարձակ ժողովրդավարության համակարգը ամբողջ աշխարհը այսօր փնտրում է, ո՞նց անենք, որ բացարձակ ժողովրդավարության մոդել ունենանք։ Հիմա ես գտել եմ, որովհետև աշխարհում կան բացարձակ միապետություններ, բայց բացարձակ ժողովրդավարություն չկա։ Հիմա ես դա գտել եմ, չեմ վախենում, չեմ ամաչում ասել մեր մարդկանց, որ ես եմ դրա հեղինակը, որովհետև ես դա պիտի նաև պաշտպանեմ, բայց բարեբախտաբար ես ոչ իշխանական ընտրություն է, ոչ նախագահական ընտրություն, այլ քաղաքացիներին թագավոր դարձնելու գործողություն է, դրա համար ես մեծ հաճույքով պատրաստ եմ բերը տանել, բայց ոչ այնպես, ինչ որ փառքի տիրանալու համար, ես իմ փառքն ունեմ, ինձ նոր փառքեր պետք չեն։ Շատ բարի, դուք վերադառնանք մի հատ այդ հակասահմանադրական այդ սիրով հարցին։ Մենք բոլորս գիտենք, որ նախագահը նախաձեռնել էր հանդիպումներ տարբեր քաղաքական ուժերի հետ, ես ինքս տեղյակ եմ, դուք հրավիրված եղել եք, թե ոչ, և արդյոք դա չի նշանակում, որ հանդիպումը, հարցումը, քննարկումը, խորհրդակցությունը քաղաքական ուժերի հետ այնուամենայնիվ տեղի ունեցել է։ Մենք նախագահը մեզ չի կանչել, որովհետև նախագահը վախենում է, որ կանչի, մենք պիտի ասենք այլ ընտրանք է տրված։ Սկզբից ես մտածում էի, եթե ինքը մեզ կանչեր, մենք անպայման պիտի մեզ հետ լրագրողներ տանեինք, ուրեմն նախագահը դրանից վախեցավ, ճիշտ արեց, որ վախեցավ, պիտի վախենար, որովհետև խայտառակ էր լինելու, որովհետև երևալու էր, որ մի դեպքում առողջ մտածող երեխա է, մյուս դեպքում երեխան բութ է և շատակեր։ Ուրեմն այդ տարբերությունը չերևալու համար ես պայմանական ժողովրդական լեզվով ասացի, ինքը մեզ չհրավիրեց, բայց մենք հանդիպել ենք այսպես կոչված սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի ղեկավար Գագիկ Հարությունյանի և Վարդան Պողոսյանի հետ։ Ես և Արկադի Վարդանյանն ենք հանդիպել, մեկ անգամ ընդամենը ներկայացրել ենք, եւս մեկ անգամ իրենք ասել են, մենք հիացած ենք դրանով, դրա նման բան մարդկությունն այսօր չունի, բայց նախագահը մի այլ տարբերակ է ներկայացրել։ Շատ բարի, նախագահը ներկայացրել է, զուգահեռաբար ասել է, չէ՞, մենք պատրաստ ենք լսել բոլոր այլ ընտրանքները։ Հիմա այլ ընտրանքը ներկայացված է, հետո ինչ որ դա նախագահի հանձնաժողովն է, որ նախագահը իր հորտանը չի թագավորում, ես մեր երկիրն է, բոլորիս երկիրն է, և ես էլ ամեն ինչից բացի եղել եմ առաջին սահմանադրական բարեփոխումներ կատարողը հանձնաժողովի նախագահը, ես այդ իրավունքը ստացել եմ ժողովրդին ստված ձայներով 98 թվականին, այսինքն այդ մշակույթն էլ մեզանում ես եմ արմատավորել, դրանից հետո
հանդիպում նշանակեցին, որ հանձնաժողովը պետք է քննարկենք, ես պահանջեցի լրագրողների ներկայություն։ Եկավ նույնիսկ հանրային հեռուստաընկերությունը, մոտ 10 լրագրողներ էին ներկա։ Եվ պատկերացրեք, մարդիկ եկել են հանդիպմանը մասնակցելու համար, իրենք հասկանալով, որ պիտի խայտառակ լինեն, փախան։ Եվ դրա մեջ դուք հակասահմանադրական։ Ես չեմ տեսնում, սահմանադրությունն է դրա մեջ տեսնում։ Պետական մարմին 27 հոդվածն է, 27-րդ կետ 1 հոդվածը, պարտավոր են առաջարկներին պատասխանել, պատշաճ պատասխանել։ Իսկ այս դեպքում չներկայացան նախապես համաձայնություն։ Չէ, իրենք մեզ հրավիրել էին, մենք գնացել ենք սահմանադրական դատարան, իրենք են մեզ հրավիրել։ Մենք էլ հրավիրել ենք լրագրողների, պայման ենք դրել, առանձին քուչի բազար չենք անելու, առանձին ֆոտոսեսիա չենք մասնակցում, մենք գալիս ենք հարցը քննարկելու, մեծ սիրով, լրագրողներ գլուխները կորցրին, մի երկու ժամ հետո զգացին, որ խայտառակ են լինելու, ասացին, իհարկե, լրագրողներ էլ կարող են գալ։ Հետո երբ մենք գնացինք ամենաբարձր մակարդակով հրաման էին ստացել, պիտի դրանից փախնեք, եւ հիմնավորումը որն էր, Վենետիկից գրություն ենք ստացել, ամբողջ հանձնաժողովով այդ գրությունը պիտի շտապ քննարկենք, կարելի է մի շաբաթ հետո հանդիպել, պարոն Հայրիկյան, շատ ներողություն ենք խնդրում, բայց սա պետական գործ չի խոսելա ձեւ է, մի շաբաթ հետո անհայտացան, այսինքն փախել են, ինչպես սինկլորը կարող է փախնել, անմակարդակ սինկլորը։ Շատ բարի, ինչքան ժամանակ ունեք, ինչ եք անելու։ Այ եթե մենք մենակ լինեինք, եթե այս դաշինքներով կաշկանդված չլինեինք, որոնց հետ սերտորեն ենք աշխատում, ուզում ենք շատ, մենք հենց այսօր կսկսենք նախագահի նստավայրի դիմաց ցույց։ Երեք օրինակ, երբ մենք առաջարկում ենք մեր դաշինքի մասնակից կազմակերպություններին, մի քանի օր առաջ առաջարկում ենք, որ երեք պիտի դրոշներով այնտեղ հավաքվենք, իրենք ասացին, չէ, պետք չի, նույնիսկ մեկն ասում էր, ազգային ժողովի, ինչ ազգային ժողովի, որ նրա դիմաց ցույց անենք։ Մենք գնացինք ինքնուրույն 11:30 եւ գրականություն բաժանեցինք նաեւ այս ուղերձը, որը պատմական ուղերձ է, ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, որովհետև այստեղ նաև իրենց ասված է, դուք վաղը ձեր երեխաներից ստանալու եք ձեր պատիժը։ Ուրեմն ամեն ինչ հիմնավորված է այստեղ գրված նաև միջազգային փորձառությամբ։ Հետո եկավ այդ ոչ չեք անցկացնի դաշինքի ներկայացուցիչներ եկան, բայց ինչքան գեղեցիկ կլիներ, եթե մենք բոլորս միասին լինեինք, այնպես ստացվեց, որ հանրային փրկության դաշինքից միայն մենք էինք, իսկ մյուս ոչ չեք անցկացնի դաշինքից էլի մենք եւ որոշ մարդիկ, նաեւ հակից որոշ մարդիկ, այստեղ ինչ որ նկատառումներ կան, նպատակադրումներ կան, նախասիրություններ կան, այդ բոլորը պետք է մի կողմ դնել, հրատապ պետք է այս ուղղությամբ աշխատել, կամ մարդը վեր է կենում, ասում է, մեզ իշխանապողությունը կփրկի, հասկացանք, իշխանապողությունը արեցինք ու դու եք արի իշխանության, ինչի՞ս է պետք։ Ես ուզում եմ այնպիսի համակարգային փոփոխություն կատարվի, որ քաղաքացին դառնա երկրի տերը, իսկապես տերը, եւ դրա հնարավորությունը կա։ Ուրեմն, եթե հաջողվի մեզ, մեր դաշնակիցներին, այսօրվա դաշնակիցներին առաջիկա մի քանի օրերի ընթացքում բացատրել մեր մոտեցումները, հասկանալի դարձնել մեր մոտեցումները, շատ կոնկրետ անելու բաներ կա։ Հիմա պետք է նախագահին ասել, որ դու հենց որ ստորագրես, այդ պահին դու ազդարարում ես, որ դու հակասահմանադրական ուղի ես որդեգրել։ Հետո դիմում ենք միջազգային կառույցներին, դիվանագետներին ենք ներկայացնում հիմնավորված այս տարբերակը, որ նկատի ունեցեք, այսուհետև դուք Սերժ Սարգսյանի հետ խոսելիս նկատի ունեցեք, որ ինքը խախտել է իր իսկ սահմանադրությունը, այս հոդվածները, եւ իր դրած հանրաքվեն հակասահմանադրական է, դուք այս բիկյուկյուը, միկյուկյուը, հետաքրքրի ներքին իրավիճակով, հետ ինչ է շնորհավորում, մի հատ տիկնիկ ենտեղից դրել են, հպարտանում են, Վենետիկի մի ապուշ շնորհավորում է։ Ձեր մոտակա նպատակը եւ հերական նպատակը։ Մեր մոտակա եւ հերական նպատակը նույնն է։ Կատարել Հայաստանում իշխանապողություն, իշխանությունը ժողովրդին վերադարձնելու ճանապարհով։ Սահմանադրական փոփոխությունների միակ նպատակը կարող է լինել մեծացնել քաղաքացու դերակատարությունը։ Սրանք սահմանադրական փոփոխություններ են կատարում, որ իրենց համար մեղմն եմ ասում, հարմար լինի։ Աշխարհի բոլոր քաղաքական գործիչներն են ուզում, որ իշխանությունը իշխանության լինել իրենց համար հարմար լինի, բայց դրա դիմաց կա աշխարհում գիտակցություն, որ օրվա իշխանությունը չպետք է սահմանադրությամբ զբաղվի, օրվա իշխանությունը պետք է միջեզոք կառույց ստեղծի, իսկ մերոնք ամեն ինչ ուզում են հարմարեցնել իրեն, եւ ցավոք սրտին դիմության դաշտում էլ իշխանապողության մասին խոսողների նպատակը իշխանությունը իրենց տանելն է, ոչ թե իշխանությունը ժողովրդին փոխանցելը, իշխանապողություն ասելով մենք հասկանում ենք մեր սահմանադրության երկրորդ հոդվածի իրականացումը, իշխանությունը պիտի պատկանի ժողովրդին, միայն ժողովրդին։ Իսկ ձևը, եթե դու ձևը չես ներկայացնում, ինչը մենք ներկայացնենք մոդելը, նշանակում է դու պորոտախոս ես կամ պոպուլիստ։